Եւ մի բան էլ պետք է իմանաք, կեղծ խաղաղության այս խոսակցությունների եւ դատարկ սրտիկների, հեծանվային շոու արշավների, մարքեթինգային ծամածռությունների հետեւում թաքնված է մեծ, լավ կարգավորված կոռուպցիա։ Այսպես կոչված վարչաբենդի հետեւում թաքնված է իսկական վարչաբանդա։ Սա բառախաղ չի։ Եթե կոռուպցիան առաջ մենք էսպես էինք պատկերացնում, եւ դա այդպես էլ կար, որ բիզնեսմենները քյաշը դիպլոմատներում առած մտնում էին նախագահի մոտ եւ կաշառում էին, որպեսզի ստանան հատուկ արտոնություններ, այսօր այդ նույնը արվում է կառավարության նիստերով կարգավորված ձևերով։ Այսինքն, կառավարությունը ընդունում է հարկային եւ այլ արտոնություններ բիզնեսմենների համար, որոնք ընդ որում կառավարական նիստերում են չզեկուցվող հարցերի ժամանակ, որից հետո վարձահատույց են լինում այդ բիզնեսմենները իշխանությանը, փոխանցումներ անելով Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը եւ Իմ Քայլ հիմնադրամին։ Այսինքն, առաջ կոռուպցիան տեղի էր ունենում քյաշով, հիմա կոռուպցիան տեղի է ունենում փոխանցումներով, բացահայտ, բոլորի աչքի առաջ։